Ամեն մեկիս կյանքի մեջ մի ամբարիշտ թագավոր կա, կամ ընկեր կա, բարեկամ կա, որ մեզ անդադար ուզում է քաշել մեղքի մեջ, մեզ համոզելով, մեզ խնդրելով, մեզ հրապուրելով, որ այս մեղքը գործենք, այսպես կլինի, եթե խաբենք, կեղծենք, այս մեկը թշնամության վերաբերվենք այս մարդու հետ, մեր կյանքի բոլոր գործերը կհաջողեն։ Մի հավատացեք այն մարդկանց, ովքեր ձեզ մեղքի մեջ քաշելով լավ ու երջանիկ կյանք են խոստանում։ Այսպիսի մարդիկ մեզ ընդամենը հրապուրում են կործանվելու համար։ Սատանան ատում է այն մարդկանց, ովքեր որ սրբությամբ են ապրում։ Ատում է այն մարդկանց, ովքեր Քրիստոս ունեն իրենց կյանքի մեջ։ Եւ քո ամենամոտ մարդու միջոցով պիտի գա քեզ հետ խոսելու։ Ինչպես որ օձը Եվային ասաց. «Ինչու չեք ուտում, չեք մեռնի»։ Այնպես էլ մեզ են այդպես շշնջում. «Ինչու չես գողանում, ինչու չես խաբում, ինչու չես ստում, ինչու չես կեղծում, ինչու չես ավելին ուզում այս կյանքի մեջ»։ Եւ դու ակամայից նայում ես ու քեզ համար էլ է մեղքը քո աչքին հաճելի թվում։ Եւ դու գործում ես մեղքը, մերկանում ես ու հասկանում ես, որ սխալված ես։